ինչ հակասական արտառոց ոչ մի սթաբ դรามաբանությամբ գուցե ես իսկապես դժվարանում եմ բացատրել այս երևույթը որտեղ էս ճարիքի բույնը որը մենք կարող ենք մեր հայրենիքը թողնել իսկապես երկրային դրագթ հայրենիքը որ իր ամեն չափանիշներով երկրագնդի ինտերյալ անկյունն է մարդու ապրելու համար ավելի իդեալական ամեն իմաստով հարմարավետ բնությունից շրջալورեն ստեղծված անկյուն երկիր մոլորակի վրա ես երկրորդը չեմ իմանում թեկուզ բնական աղետների կտրվածքով Որևէ ճափանիշով դուք նայեք, ինչ է կատարվում երկրագունդի ամեն անկյունում, ամեն տարի, եւ ինչ է կատարվում հայկական լեռնաշխարհում, որ ունի միայն մի խնդիր՝ երկաշարժերի այնել կորուստները, որ ունենում ենք, երկաշարժերի մեխը չեն։ Այլ մեր մեր հայրենիքի օրենքները չհարգելու մեջ են։ Երբ որ մենք մեզ բնիկ ժողովուրդ ենք համարում եւ չենք ապրում նույն ժամանակ, սակայն չենք ապրում մեր հայրենիքի օրենքերին, հավատարին չենք լսում մեր հայրենիքի զարգերակը։ Դավաճանական խայլեր են կանում անխոհեմ ը անպայման պատժվում ենք բնությունը ինքը ժամանակ առ ժամանակ տարբեր մեթոդներով ստուգատեսի է գալիս խորթային տարիներին գործարաններում մի բաժին կար որ պաշտոն կար որ օտեկայինն ասում օտեկան դա ստուգում էր արտադրանքի ողակը բնությունը ինքը ժամանակ առ ժամանակ տարբեր տարածաշրջաններում տարբեր կերպ ստուգացի է գալիս եթե ճիշտ ես ապրել շառնակում ես ապրել։ Սխալ ես ապրել։ Չես հարգել քո հող ու ջրի օրենքները, մտնում ես դերեսման։ Մեր տարածաշրջանում բնությունը ստուգայտի է գալիս երկաշարժերի ձեռքով։ Եվ ուրիանակ սպիտակի երկաշարժը ցույց տվեց, թե մենք որքան անհարգալից ենք։ Մեր սրբազան հայրենիքի բնական օրենքերի նկատմամբ։ Եթե դուք հamar պատժվել ցանրագույնս պատժվել։ Երբ որ նայում ենք ինչը տեղունեցել երկաշարժից հետո, տեսնում ենք որ նախագորթային առանձնատները ճակեր ունեն։ Վնասել է երկաշարժը բայց բոլոր այն բնակիչները, որ այս շենքերի մեջ էին ապրում, շարունակել են ապրել։ ը նրանք չեն կործանվել եւ կյանքերը չեն մտել կเรզման։ Այնուհետեւ տեսնում ենք, որ մինչեւ 50-ական, այսպես կոչված Խրուշչովյան շենքերը ճակեր են տվել, բայց ֆրկել են կյանքեր։ Հետո տեսնում ենք, որ մասնավարպես Կարեն Դեմիրճյանի աշտոնավարության ամբողջ ընթացքի կոնե մեկ շենք կոնե նմուշ հորի երեսին գույս չունի կարծես այդ առաջի քարտուղարի օրոք ոչինչ չիլ կառուցվել ծա ցույց է տալիս որ եկավ, հասավ մի շրջան, որ ազգը այլա սերվեց այն çapով, որ կառուցեց այնպիսի տուն իր իսկ համար, որ այդ տունը չէր կարող դիմանալ եւ չդիմացավ։ Մենք շատ օրինակներ ունենք, երբ որ շինարարը ցեմենտը գողանում էր այն շենքից, որտեղ որ, դեղ, որ Իր ընտանիքն էլ պիտի բնակարան ստանար։ Երևակա է, վակայք, այլասերում ուուր էր հասել։ Ինքը խոտանում էր այն շենքը, որի մեջ նաև իր ընտանիքը պիտի տեղավորվեր։ Եվ այս ճապ այլասերվածiserumը պիտի պատժվեր։ Եամեն կորցինք 26 7000 ազգակիցների։ Բավստացեցինք այդ կորուստը։ Բնությունը եկավ ստուգացի խղճ մեզնից։ Մեր ազգի շուրջ 30000 կյանքեր դրեց գերեզման։ Փաստելով, որ մենք չհարգեցինք մեր հայրենիքի անդերքի օրենքները, մենք ականջ չդրինք մեր լեռնաշխարի զար գերակին դավաճանեցինք մեր արմատին բնիկի պես չապրեցինք բնիկ ինչպես կարող էք քան կորուստա վերջին Թուրքիայի Վանի երկրաշարժը քրդերը բնիկ չեն համոթե մե撒մար քրդերը ավելի ճիշտ են ապրում մեր հողի վրա մի քանի 100 զոհ ունեցան ընդամենը Երկա շարժի սաստկությունը նույնն է եղել նույնը ինչ որ սպիտակի երկա շարժը եւ խաղակներ, ինչպես արջեշը, վանը, վանը այս արդեն 5 միլիոնանոց խաղակ է, նա չի որ նոսր բնակեցված շրջան էր, քիչ զոհ են տվել, ոչ։ Դուք ոչ արջեշում, ոչ վանում 4 հարկանի շենքից բարձր շենք չի ճարի, հսկա խաղակներ են արդեն։ Եվ այդ մենակ հարկերի մեջ չի նայվ մարդիկ կառուցում են իրենց համար եւ շինարարը որ պիտի ապրի այդ տան մեջ այնքան խոհեմություն ունի որ չի գողանում այդ ցեմենտը Գյումրիում ունենք իղպայրական գերեզմանոց Երևանում Կարեն Դեմերջյանի անվան է մետրոպոլիտենը մարզահամերգային համալիրը ես դեմ չեմ դրան այո իր օրոք իր նախաձեռնությամբ է կառուցվել բայց ես հաճ չեմ այն իրողությանը որ Կարեն Դեմիճյանի անվան չենք կոչել նաև Գյումրիի իղբայական երիզմանոցը արդար չեմ տեսնում սա իր վաստակն է իր պաշտոնավարության օրոք կառուցված ին բոլոր այն շենքերը որոն գերեզման դրեցին բոլոր նրանց ովքեր որ բնակարան էին ստացել այդ շենքերում։ Հերանով ես չեմ ուզում ասեմ, որ հիմա կառուցվում են այլևս կառուցում են այնպիսի շենքեր, որ վաղը շատ-շատ հայ կանգեր գերեզման չեն դնելու։ Եվ ամենամեծ ցավը, ավելի մեծ ցավը դրա մեջ չէ։ Երկաշարժերի պատմության մոնորակի պատմության համար 2-300 տարին վարքյան է։ Եվ ուրեմն մի երկու վարքյան առաջ մոնորակի պատմության ճափանիշերով 1679 թվականին երբ որ կanakkeri այդպես է կոչվում հա երկաշարժ ու տեղی ունեցավ Զաքարիա քանաքերցի պատմիչը, որ երկաշարժի պահին Հովհանավանքում էր։ Եվ այդ երկաշարժից Հովհանավանքի գմբեթը, եկեղեցու գմբեթը փլվեց եւ ինքը ասում է. ես հրաշքով զերծա ի մահվանե։ Հրաշքով ծրծա։ Զերծ մնացի։ Ասում է իմ հայրենի գյուղում, որ 1200 շունչ էր, ամենը գերեզման մտան եւ հավի բուն իսկ չեր մնացել։ Հավի բույն 1200 բնակիչ քանաքերը Երևան է Երևանի արվարձան եւ մի քանի 100 տարին մոլորակի պատմության համար միակ ընթարթ է միայն այս օրինակը բավական է մեզ հասկանալու համար որ Երևանի տարածաշրջանն ունիպես ահեղ երկաշարժերի երկաշարժերի գոտի է եւ ապահովագրված չէ Իրովինա քանաքերում վարքաններ առաջ մուլրակի պատմության շափերով, ճափանիշներով այդպիսի մի երկաշար ժուրինակ եղել է։ Ինչպես ենք մեզ բախում այսօր։ Ինչ են կառուցվում։ Ինչ երաշխիք ունենք, որ բնությունը հերթական ստուգատեսուց, ստուգատեսի չգալու։ Միայն աղութում ենք դրա համար երիկչի աղութելով մեր կյանքերը չենք փրկելու ինչպես որ երբևէ չենք փրկել։ Չենք փրկել ոչ արեմյան Հայաստանը, երբ որ լուրն առնում էին որ Թշնամին մոտ է, մտնում էին յեկեղեցի եւ գյուղովի աղութում էին փորձանքից ազատվելու համար։ Միայն ուրախություն պատճառելով թշնամուն, որ տեսնում էր ամբողջ գյուղը մի կարույցի մեջ է փափուշտել չեն ցախսի մի լուծքի է վերջ քանի քանի գյուղերի բնակություն աղօթելով փորձանկից փրկվելու համար ոչնչացավ <li>ուղղակի աղօթելով չենք փրկվի և կեղծ արժեքներով էլ չենք կարող մեզ ապրեցնել Գյումրիի գերազանցը չկոչելով Կարեն Դեմիրճանի անվան Самис Քիազատի նոր վտանգներից